Կառավարությունն առաջարկում է քաղաքացիներին հնարավորություն տալ մեկ անգամից ավելի կանխիկացնել կուտակային կենսաթոշակային ֆոնդերում հավաքված գումարը։ Խոսքն իհարկե այն դեպքերի մասին է, երբ կուտակային կենսաթոշակային ծրագրի մասնակիցը հիվանդանում է կառավարության հաստատած ցանկի հիվանդություններից որևէ մեկով և բուժման համար իրավունք ունի կանխիկացնել գումարը։ Գումարը հետ ստանալուց հետո, եթե անձը բարելավող ընթացք է ստանում իր առողջական հարցերի մասով, այսինքն կրկին դառնում է աշխատունակ և կարող է վերադառնալ աշխատանքի, շարունակել կուտակումներ իրականացնել, ապա ներկայիս կարգավորները դա թույլ չեն տալիս, և եթե մի անգամ կանխիկացրեց այդ գումարը, ապա նորից կենսաթոշակային համակարգ վերադառնալու հնարավորություն այլևս նախատեսված չէ։ Հիմնական զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյանի խոսքով պրակտիկայում եղել են դեպքեր, երբ քաղաքացին բուժվել է արտերկրում, վերադարձել ու նորից աշխատանքի է անցել և ցանկություն ունի կրկին կենսաթոշակային համակարգի մասնակից դառնալ։ Մենք այս հնարավորությունը նախատեսում ենք ընձեռել, իրեն օրենքով ամրագրել այս հնարավորությունը և դիմումի համաձայն կամավորության սկզբունքով այդ անձին կարթեն կարողանան շարունակել իրենց կուտակումները կենսաթոշակային համակարգում։ Գումարը կանխիկացնելու, ապա նորից ծրագրի շահառու դառնալու քանակական սահմանափակում չի լինելու ճշտող հարցինի պատասխան նշեց Դավիթ Խաչատրյանը։ Ձեր ասացի դեպքը կվերաբերվի նրան, երբ օրինակ բուժում անցնի, հետո հիվանդությունը կրկնվի և այդ հիվանդությունը նույնպես իրեն հնարություն տա կանխիկացնել կուտակվածը և նորից գնա բուժվան, նորից բարելավի իր վիճակը և նորից գա մտնի համակարգ, սահմանափակում իհարկե չկա, բայց պրակտիկայում կարծում եմ շատ քիչ կլինի նման դեպքեր ամեն դեպքում։ Կառավարությունը կուտակային կենսաթոշակների մասին օրենքում մեկ այլ փոփոխություն էլ առաջարկում, քանի որ կենսաթոշակ կուտակելու պարտադիր բաղադրիչը չի տարածվում մի շարք ուժային կառույցների աշխատակիցների վրա, առաջարկվում է ոչ պարտադիր լինելու բաղադրիչը կիրառել նաև արտաքին հետախուզության աշխատակիցների դեպքում։ Հարցը ստացավ գլխադասային հանձնաժողովի դրական եզրակացությունը և ընդգրկվեց առաջիկա նիստերի օրակարգում։ Մուշեղի Սախանյան, Ուրեր։